Ինչպես արդեն հայտնել են, Էրիկ Կարապետյանն այսօր ամուսնանում է։ Նազենի Հովհաննիսյանը իր Instagram-յան էջում անդրադարձել է զույգին։ Հաղորդավարուհին նաև հայտնել է, որ չի կողմնորոշվում ինչ հագնել այս կարևոր օրը։ Առաջարկում ենք լսել նրա խոսքը։ Այսօր մեր Էրիկի հարսանիքն է։ Մեր սիրուն սուիթին հասա վերջապես։ Ինչ է սերը։ Սերը։ Դա մի բան է։ Սերը այն է, երբ անկամ բոլորի չկամությունից կամ շատերի անգամ կամեցողությունից, քեզ պաշտպանելու ցանկությունից կամ բան, միևնույնն է, դու կարողանում ես հասնել այդ սերը։ Սերը այն է, երբ ուղղակի առանց այդ մարդու չես կարողանում, ու եթե չես կարողանում, ուրեմն ելքը մեկն է՝ գնալ ու այդ մարդու հետ կազմել քո սիրո տունը։ Մեկի համար դա ընտանիքն է, մեկի համար դա միասին բոլոր լավագույն պահերը կիսելն են, չգիտեմ, ֆորմատները կարող են տարբեր լինել, բայց իր նկատմամբ պատասխանատվությունը շատ կարևոր է։ Ես չգիտեմ, ինչ եմ հագնելու, ընդհանրապես չեմ պատրաստ, պատրաստ չեմ, ահա ճնշում ես այսպես հոթերում, ու ես չեմ պատկերացնում ինչ հագնել։ Սա կարմիրի սիրտ չունեմ, չեմ ուզում կարմիր, կարմիր, ուզում եմ ինչ-որ սիրում բան նոր, բայց չունեմ։ Ես խոսքով գնացի, տեսնեմ ինչ ա լինում վերջս։